սրտես։ Այսօր ապրիլի 20-ինը ամբողջ աշխարհում նշվում է որպես բարի միջազգային օր։ Գրավիչ բարայի բեմադրություններով կներկայանան Կապանում գործող բոլոր պարախմբերը։ Այս ամերկը կդառնա տարաբնույթ պարային ոչերի տոն, ժողովրդական պարերից մինչև հիփ-հոփ, նպատակ ունենալով ձեզ ներկայացնել պարարվեստի հարուստ և վառ աշխարհից մի փոքրիկ հատված։ Ուշադրություն, հարգելի հանդիսատես, համերգի ողջ ընթացքում խնդրում ենք ծաղիկներ և նվերներ չհանձնել մեր բոլոր մասնակիցներին։ Դե ի՞նչ, ձեր բարձր ծափողություններով բարի միջազգային օրվա նվիրված համերգը համարում ենք բացված։ Եվ այսպես, Diamond Parade-ին հավույն, Պարուսուց Աղուն Հովանիսյան։ Thank you.
Արվեստի մանկական դպրոց։
She's upside down on the pole. That's when I grab the net, throw it up in the sky. Let it come down slow, watch it all fly. Front to the back, then side to the side. Then we head back to my crib for the night. That's how it goes down all night long. She whispered in my ear, said she loves my song. This is why I'm hot, she got it on the phone. Top 10 download, number one ringtone. I'm in my zone, tell me what's good, what it be. Can't say I'm what you want, but I got what you need all night. It's alright. You gotta keep it up a little something like this, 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 like this. Do you wanna like this, like this?
snap with it. All my ladies, pop your backs with it. Yeah.
Experimental Parahum. Thank you.
արվեստի մանկական դպրոց։
Հարգելի հանդիսատես, եկեք ավելի բարձր ծափերով ոգևորենք մեր բոլոր պարուհիներին և պարողներին։ Thank you.
Diamond para in Hamuit. Thank you.
Զանգեզուր ժողովրդական պարային համույթ։ Ուզում եմ հիշացնել, որ այսօր ապրիլի 29-ը ոչ միայն բոլոր պարողների տոնն է, բոլոր մասնակիցների, այլ նաև այն մարդկանց համար, ովքեր որ սիրում են և գնահատում են այս գեղեցիկ օրը, ովքեր սիրում են պարել, ովքեր սիրում են պարզապես պարը, և հիմա բարձր ծափահարություններով բոլորին, բոլոր պարախմբերին հրավիրում ենք միասնական շուրջ պարի։ Thank you.
սիրելի հավիսատես, շնորհակալ ենք, որ մեզ հետ նշեցիք պարի միջազգային օրը։ Այսօրվա պարային տոնը համարում ենք կայացած և բոլորիդ մարդում